Մոր քուր։ Հա։ Բարև ձեզ։ Բարև, բարև ախպեր։ Ո՞նց եք։ Ո՞նց եք, Մելան ջան։ Բարև մոր քուր ջան։ Ո՞նց եք։ Լավ չեմ։ Ինչ է եղել։ Իրեք ամստարեջ կոֆենտա։ Միլացի մոր քուր ջան։ Միլացի։ Կոֆենտա։ Կոֆենտա փոտից ի՞նչ եղավ։ Բարբա։ Հա։ Մի բացեք էլի, չեմ ուզում։ Հիմա չեք կարող քայլեք։ Չէ։ Թողս ասեմ, ո՞ր հիվանդություն ունեք։ Շաքար։ Երկու անգամ էլ ճիշտ։ Ինչո՞ւ։ Երկրորդն էս էլ ոտը վարբերուց հետո տենց եղավ ու մի անգամ էլ ցնկական կողնային։ Դու քանի տարեկան ես։ Հմ։ 71։ 71։ Դու ես Հիվանդ պապի ջան։ Արի, չես տեսնում։ Իրեն 4 տարի արս մոն կալի։ Դու քանի տարեկան ես։ Ոչ իրեն ես։ Я там сентябрь Ինչի կարիք ունեք հիմա ձեզ, մոր քուր։ Մի հասու։ Ինչքան գումար ձեզ պետք։ Ինչքան է խանութի կարգվարդքը։ Չորսանց սաստիկ, այլ կանք, ապտիկան է լացի։ Դեմի լացի, ասա ինչքան է։ Հմ։ Ես շիրիկ, հարածին գտրել ենք բաճարքի։ Սարմանը դրել եք բաճարքի։ Հարածին գտրել ենք բաճարքի։ Ուկեր են ենք ապտիկանք։ Պապի, անձը ձեր 260 դրամ գումար եմ տալի, ձեր հարցերը լուծեք։ Դե գնացի, ձեզ հաջողություն։ Հաջող ախպեր ջան, ներեմ ոյիտ, աստված քու է։ Հաջողություն։